Ողջույն, հարգելի հայրենակից։ Տարիներ առաջ Միլանի La Scala օպերայում, օպերային թատրոնում համաշխարհային կինոյի գործիչները նշում էին Տոնինո Գուերայի Հոբելյանը։ Տոնինոն նստած բեմում և այսպես սառն անտարբերությամբ լսում է կենացները, ընդունում է նվերները, որ շատ թող նվերներ էին, և բեմ են բարձրանում հայ կինոգործիչները, Տոնինոյին նվիրում են շատ համեստ մի նվեր, 19-րդ դարի վերջին հաղպատում գործած երկու բարձ։ Եվ հանկարծ այս մարդը կերպարանափոխվում է, ու խախտելով ամբողջ ընթացակարգը, բարձրանում տեղից, վերցնում այս երկու բարձը, հպում իր դեմքին և ամբողջ 15-20 րոպե ներկաների համար դասախոսություն կարդում հաղպատի և նրա նշանակության մասին համաշխարհային մշակույթի մեջ։ Մենք հիմա գտնվում ենք մի գյուղական բնակավայրում, որը չունի հավասար ամբողջ մոլորակի վրա, որ իսկապես այդքան մեծ նշանակություն ունի համաշխարհային մշակույթի մեջ, ոչ միայն հայկական, այլ համաշխարհային հաղպատ, ինչպես որ Միջնադարյան մեր պատվիշներն ասում են, տիեզերահռչակ վանքս հաղպատի սուրբ նշանի։ Նախ խոսենք անվանումից, ինչ է նշանակում հաղպատ։ Բառի վերաբերյալ կա ժողովրդական ստուգաբանություն, հաղթական պատ։ Երկրորդ ստուգաբանությունը հաղպատ, իսկական պատ, լորվա բարբարով։ Ավանդույթը պատմում է, որ սանային վանքը կառուցում են հայրու որդի։ Որդին խռովում գալիս 10 կիլոմետր, այս կողմ ինքն է սկսում եկեղեցի կառուցել, և հայրը, երբ տեսնում է հեռուն բարձացող պատերը, հետաքրքրությունից դրդված գալիս է, ձեռքը կսում պատերին, ասում հաղ պատ է, իսկական պատ է։ Բնականաբար այս երկուսն ժողովրդական ստուգաբանության արգասիք են։ Իրականում բառը հաղ ատանելն է, գրաբարում հաղ պդա շվայտն է, ատել, շվայտ կյանքը ատել, հաղպացած կյանքը ատել։ Բնականաբար այս անվանումը կարող էր գյուղին վերաբերվել միայն քրիստոնյա շրջանում։ Իսկ նախաքրիստոնյական շրջանում ինչպես է կոչվել գյուղը, դժվար է ասել, կարող ենք միայն եզրակացնել։ Ավասի կարևելքում երկու լեռ է բարձրանում, Սբլիս, որը սուրբ լույսն է լորվա բարբարով, և մյուսը Տերնական, մեկնաբանվում է ինչպես Տերունական, շատ ավելի հավանական է, որ Տիր Աստծո անունով է Տերնական, իսկ Տիրի անունով մենք բազում բնակավայրեր ենք ունեցել, Տիրատուն, Տիրակատար, Տիրանուն, Տիրատ և այլն։ Եվ միգուցե հենց գյուղը նախաքրիստոնյական շրջանում այդպես էլ կոչվել է։ Իդեպ վանքը հաղպատի 10-րդ դարում է կառուցվել 977 թվականին, բայց մենք ունենք մի ուշագրավ ուսումնասիրություն, ակադեմիկոս Սեն Արևշատյանը Դավիթ Անհաղթ իր ուսումնասիրության մեջ նշում է, որ 5-րդ դարում Դավիթ Անհաղթը երկար ժամանակ գործել է հաղպատում։ Եվ եթե Դավիթ Անհաղթի պես մեծանուն փիլիսոփան, աշխարհահռչակ, իմաստասերը գործել է հաղպատում, ուրեմն վաղ միջնադարում դեռ այստեղ եղել է վանական համալիր, որի հետքեր անգամ չկան, որովհետև 10-րդ դարում 977 թվականին այստեղ կառուցվեց նոր եկեղեցի, հաղպատի սուրբ նշան եկեղեցին, որը նշանավոր տրդատ ճարտարապետի առաջին նշանավոր գործն էր, առաջին մեծ ճոխ գործն էր։ Այդ այն տրդատ ճարտարապետն է, որ հետագայում նախագծեց ու կառուցեց Մարմաշենի վանքը, Անի Մայր տաճարը, ինչպես նաև Գակկաշեն զվարթնոցատիպ եկեղեցին, ինչպես նաև վերանորոգեց Սուրբ Սոֆիայի տաճարի գմբեթը։ Եկեք հիմա քայլենք վանական համալիրի տարածքում, կխոսենք թե վանքի պատմությունից, թե հաղպատ գյուղի պատմությունից, որը իսկապես փառահեղ է։ Հաղպատը հարուստ պատմություն ունի, և գյուղի պատմությունը բնականաբար անկախտելիորեն կապված է եկեղեցու պատմության հետ։ Նախ հաղպատը հայտնի է ոչ միայն որպես հոգևոր, այլ նաև գիտամշակութային խոշոր կենտրոն։ Տարածված տեսակետ է, որ աշխարհում առաջին համալսարանները բացվել են 13-14-րդ դարերում Պոլոնիայում, Պրագայում, իրականությունն այլ է։ Առաջին համալսարանը 10-րդ դարում, դեռ վաղ, ավելի վաղ շրջանում բացվեց Բյուզանդիա Մագնավան, որի բացողը բյուզանդական կեսար Վարդաս Մամիկոնյանն էր։ Ապա Հայաստանում բացվեց հաղպատի համալսարանը, հաջորդեցին Սանահինը, Անին, ավելի ուշ շրջանում նաև Գլաձոր, Տաթև և այլն։ Եվ այստեղ այս համալսարաններում նաև աշխարհիկ ուսում կա։ Համալսարանները գործում էին ճիշտ է վանական համալիրներում, բայց կարելի ասել վանքեր եկեղեցիները ուղղակի տանիքն էին, որովհետև համալսարաններում դասավանդում էին նաև աշխարհի գիտելիքներ։ Շնորհիվ 11-րդ դարի գործիչ Գրիգոր Մագիստրոս Պահլավունը, ով 11-րդ դարի սկզբին ամբողջ Հայաստանը պատեց աշխարհիկ դպրոցների ցանցով,
եւ այդ լուսավորչական շարժումը նպաստեց, որ դար եվրոպական վերածննդից տարեր առաջ մենք ունենանք հայկական վերածննդը։ Իսկ 19-րդ դարի վերջի 20-րդ դարի սկզբի հայ գրականությունը եւ խոսում է հայկական գյուղի մասին, կեղտոց ու փողոցներ, գետնափորտներ, դա բացարձակապես չի վերաբերվում աղերչունի հաղպատի հետ։ Հաղպատը բացարձակ այլ իրականություն է ներկայացնում իրենից։ Այստեղ լուսավորչական մեծ շարժումը սկսեցին եւ նախ 1903 թվականին հաղպատցիները զինված ապստամբություն բարձրացրին ցարական Ռուսաստանին։ Եվ ապա դրան հաջորդեցին երկարատև դատական process-ի վերջո 1905-ին հաղթեցին յուղացիները։ 1905 թվականին հաղպատի կոմբջիջը այստեղ իշխանությունը վերցրեց իր ձեռքը եւ ռեֆորմացիա ենթարկեց գյուղը։ Մի քանի երևույթներ նշեմ։ Նախ պարտադիր ուսում, պարտադիր կրթություն ապահովեցին բոլորին, հողերը վերաբաժանեցին, վիճակայնությամբ են բաժանում։ Այստեղ արտադրական կոոպերատիվները ստեղծեցին, փոխօգնություն էին հասնում գյուղացին, անգամ թերթ էին տպում։ Եվ երբ տեսնում ենք այն իրողությունը, որ ասենք հետագայում Ռուսաստանում հեղափոխությունից հետո արվեց դեպի սոցիալիզմ, դեպի կոմունիզմ այդ ճանապարհը, որ անցավ երկար տասնամյակների արդյունքում խորհրդային միությունը, ընդամենը կար ժամանակամիջոցում հաղպատում դա արդեն հասան, հաղպատում արդեն գյուղացիները ունեին։ Եվ եկեք հիմա տեսնենք ինչ ունենք այստեղ առանձին կոթողներ, առանձին հուշարձաններ, ասենք հաղպատի մասին, հաղպատի վանական համալիրի մասին։ Հավատացնում եմ ձեզ, շատ հետաքրքիր եւ շատ ուղղտրիկ անկյուններ մենք միասին կբացահայտենք։ Գնացինք։ Ահա հաղպատի սուրբ նշան եկեղեցու Գավիթը։ Հայկական ճարտարապետության Գավիթաշինության ամենամեծ, ամենաշքեղ Գավիթներից մեկը։ Համեցեք, հիացեք։ Գավիթները հայկական ճարտարապետության ամենաշքեղ ու ամենավեհ կառույցներն են։ Մանավանդ հաղպատի գավիթը, որը ասես խաչվող կամարներով է, շքեղ ու ճոխ է։ Դարձյալ տարածված տեսակետ, որ եկեղեցին կառուցել են մկրտվածների, իսկ գավիթը չմկրտվածների համար։ Ամենևին այդպես չէ, այդպես չէր կարող լինել։ Ես հայտնի է Շահապիվանի եկեղեցական ժողովի արձանագրությունները, որ ընդունված դրույթների մեջ հստակ ամրագրված էր, որ ուղղակի չմկրտված մարդ չէր կարող լինել, ով չմկրտված է, ունե զրկում էին ծնողական իրավունքից, ճակատը խարանում, շիկացած էր կաթով անվեսակեր դրոշմով և կտրում ոտքերի ջոլերը, գցում բրոտանոցները դանդաղմահվան։ Եվ տրամաբանական չէ, որ այդ մարդկանց համար դեռ կառուցեին գավիթներ որպես խավարաններ։ Գավիթները ի սկզբանե եղել են ուղղակի դամբարաններ, քանի որ հայաստանյաց առաքելական եկեղեցում արգելված են թաղումներ անելը, դրա համար այն իշխանները, ովքեր կառուցում են եկեղեցիներ, արքաները, որ կառուցում են եկեղեցիներ, նրանք նորպես նախաշեմ գավիթներ կառուցեցին, որտեղ նրանք եւ իրենց նախնիներ, իրենց հաջորդները թաղեն։ Ավասիկ հաղպատի գավիթը, որ կառուցել են Գյուրիկյան քույրերը, Գյուրիկե 3-րդ լորվա թագավորի դուստրերը, Մարիամը, Ռուսուդանը, Բորինեն, իրանց հորաքույր Ռուսուդանի հետ, եւ այստեղ թաղված են նաեւ Գյուրիկյան արքաները։ Աբասը, Դավիթը, մյուս կողմը նաեւ Գյուրիկեն։ Եվ այստեղ բացի Գյուրիկյաններից թաղված են հետագան նաեւ Զաքարյան, Զորեղտան ներկայացուցիչները։ Այստեղ թաղված է Նանան, այստեղ թաղված է Զաքարիա եւ Իվանայի քույր Դոփին, ինչպես նաեւ մի քանի ամիրաներ։ Ամիրաները 12-13-րդ դարերում կոչվում էին թիֆտիզի քաղաքագլուխները, քաղաքապետերը, որոնք բացառապես հայեր էին։ Եկեք մտնենք Սուրբ Նշան եկեղեցի։ Ահա հաղպատի Սուրբ Նշան եկեղեցին։ Ճարտարապետական տեսակը Խաչաձև կենտրոնագմբեթ եկեղեցի է, և խաչաձևությունը ստացել ենք անկյունի 4 ավանդատներով։ Հետաքրքիր է, որ լինելով առաքելադավան եկեղեցի, այստեղ նույնպես մենք տեսնում ենք որմնանկարներ, որ հատուկ են հենց ուղափառ քաղկեդոնական եկեղեցիներին։ Ակի 12-13-րդ դարերում քաղկեդոնականության ազդեցության տակ որոշ եկեղեցիներ մարվել են որմնանկարներ, որ հետո արդեն ճնջվել են։ Կոնկրետ այստեղ տեսնում ենք, որ պահպանվել է միայն ավագ խորանի պատկերը, որտեղ պատկերված է Հիսուսը, ապա սրբեր, եւ առանձնահատուկ ուշադրություն է արժանի հարավային պատին, ահա այս որմնանկարը։ Պատկերված է Թիֆլիսի քաղաքագլուխը,
հութլու բուղա արծնունի իշխանը, իր ամբողջ իշխանական պերճանքով, հագուստով, իր ամբողջ հասակով։ Որմնանկարը կարևոր է, որ մենք հասկանանք 13-րդ դարում, ասենք իշխանական հագուստը հանդերցանք, ինչպիսին է եղել։ Մահկանաբերդի արծրույները որոշ ժամանակ տիրել են այս տարածաշրջանի և կոնկրետ Խութլու բուղա արծրունին մեծ նվիրատվություններ է արել Հաղպատի վանքի և վերանորոգել է Հաղպատի վանքը։ Գուցե հենց այդ պատճառով մնացյալ որմնանկարները, որ ջնջվել են, ոչնչացվել են, մնացել է ավագ խորանի հետ նաև Խութլու բուղա արծրունի իշխանի պատկերը։ Եկեք վերադառնանք Գավիթ։ Ահա, եկեք խոսենք մի քանի նշանավոր պատմական գործիչներից, որոնք ամփոփված են այստեղ։ Այս մասում մենք տեսնում ենք Լորվա Գյուրիկյան թագավորության գահակալներին, Գյուրիկե III, Դավիթ և Աբաս, կոնկրետ Դավիթը և Աբասը թագավորության վերջին գահակալներն են, զուգեղբայրներ, և նրանց օրոք 1118 թվականին Լորվա թագավորությունը կործանվեց և Վրաստանը գրավեց Լորվա թագավորության տարածքը։ Առանձնահատուկ հետաքրքրություն է ներկայացնում այս գերեզմանը։ Այստեղ թաղված է Զաքարը և Իվանը զորեղ տիրակալների քույր Դոփին։ Ինչո՞ւ է հետաքրքիր։ Դոփին ամուսնացել էր Արցախի Խաչենի իշխանի հետ և նրանցից սերեց Դոփյանների իշխանական տոհմը։ Եզակի դեպ միջնադարում, երբ իշխանական տոհմը անվանակոչվել է կնոջ անունով։ Բնականաբար այստեղ շեշտը դրվել է հենց Զաքարյան ծագումը, քանզի Զաքարեն և Իվանեն աշխարակալությունը ստեղծեցին զորեղին և բնականաբար եզակի դեպ, որ կինը դոմինանտ էր տանը և հենց այդպես էլ թելադրվեց և տոհմը կոչվեց կնոջ անունով։ Գրիգոր Ամիրա, ինչպես արդեն նշեցինք, Ամիրաները դա Թիֆլիսի քաղաքագլուխներն էին և եթե կոչվում է Ամիրա, ուրեմն հենց Թիֆլիսի քաղաքագլուխներից մեկն է այստեղ թաղված 13-րդ դարում, ինչպես նաև Քուրդ Ամիրա, Քուրդը այս դեպքում անունն է, ազգության հետ որից աղեր չունի, և մենք տեսանք Խութլու բուղա արծրունի իշխանի պատկերը, Քուրդ Ամիրան, Քուրդ արծրունու մասին է խոսքը, նրա հայրն էր և դարձյալ եղել է Թիֆլիսի քաղաքագլուխ և ինքը Մահկանաբերդի արծրունիներից էր, ազգությամբ Զտաջուն հայ։ Եվ այս անկյունում դարձյալ մենք ունենք Գյուրիկյան արքայակո տոհմի Աբաս թագավորը և դարձյալ Գյուրիկե թագավոր։ Սա Աբաս II-ի մասին է խոսքը, որը պատանի տարիքում մահացել է, ամուսնացել էր Զաքարեի և Իվանեի մյուս քրոջ հետ, Վանենի թագուհու հետ, որին լորեցիներն Անե են ասում, բայց մենք Անե թագուհուն դեռ կանդրադառնանք իր կառուցած կամուրջում։ Եկեք գնանք, շարունակենք։ Իսկ հիմա եկեք խոսենք մի հարցի մասին, որ շատ տարակարծությունների տեղիք է տալիս և շատ-շատ մեկնաբանություններ կան սրա վերաբերել։ Փորձեմ ձեզ ներկայացնել իմ տեսակետը, ինչ խաչեր են այստեղ պատկերած։ Սրանք նվիրատվական բնույթի խաչեր են։ Եկեղեցին կառուցում է թագավորը կամ իշխանը, բայց ցանկացած մահկանացու ցանկանում է մասնակցել այդ գործողության եկեղեցու կառուցմանը։ Սակայն, որպես կանոն արձանագրվում է մի միայն եկեղեցու կառուցողի անունը և յուրաքանչյուր ըստ նվիրատվական չափի ստանում է այսպես կոչված ցմահ ռենտա, մի քար, որ մինչև իր կյանքի վերջը այս խաչերի թվով տարվա մեջ որոշակի քանակով պատարակներ կամ ժամերգություններ է անում եկեղեցին, հիշատակելով այդ մարդու անուն կամ ննջեցյալներին։ Կոնկրետ մեծ խաչը պատարակ է նշանակում, փոքր խաչը ժամերգություն։ Եվ եթե մենք տեսնում ենք այստեղ մի հատ մեծ խաչ, երկու հատ փոքր խաչ, սա նշանակում է, որ այս քարի տերը որոշ նվիրատվություն է կատարել Հաղպատի վանքին և մինչև կյանքի վերջը վանքը պարտավորվել է, եկեղեցին պարտավորվել է, որ այս մարդու անունը մեկ անգամ տարվա մեջ պատարակի ժամանակ, երկու անգամ ժամերգության ժամանակ պիտի հիշատակվի։ Ահա թե որտեղից և ինչու եկեղեցիների պատերին այս մեծ ու փոքր խաչերը։ Եկեք շարունակենք, իսկ հիմա եկեք խոսենք թերևս ամենագեղեցիկ խաչքարի մասին։ Հայաստանում հազարավոր խաչքարեր կան, նրանք մեկը մյուսից բոլորը տարբերվում են, երբեք չեն կրկնվում, բայց ամենասիրուն կարծում եմ սա է 13-րդ դարի խաչքար, որը ամենափրկիչ խաչքար է,
Ամենափրկիչ կոչվում է այն խաչքարը, որտեղ պատկերված է Հիսուսը։ Նման տասնյակ խաչքարեր ունենք, շատ չեն, տասնյակ ունենք։ Բայց որտեղ Հիսուսը պատկերված է խաչված, դա արդեն խաչելության խաչքար։ Արդեն նման խաչքարեր շատ քիչ ունենք։ Եվ ամենագեղեցիկը իսկապես սա է, պատկերավոր, որտեղ պատկերված է Նոր Կտակարանը։ Սա Հախպատի վանքի գրադարանն է եղել։ Տեսնում ենք անգամ երթիկը որոշակի թեքության վրա է արված, որպեսզի արևի ճառագայթը չընկնի և մագաղաթը չփչացնի։ Մագաղաթ պատրաստելը շատ թանկ հաճույք էր։ Կոնկրետ մագաղաթի համար օգտագործում էին հորթերի, հորթի կաշին, հորթի փորի կաշին։ Մի հորթուկից ստանում էին ընդամենը 2 թերթ։ Այսինքն 100 թերթ ունեցող գիրք գրելու համար պետք էր մորթել 50 հորթ։ Այդ պատճառով նաեւ միջնադարյան պատմիչներին կոչել են քերթողներ, Մովսես Խորենացին կոչում են քերթողահայր։ Հախպատի գրադարան ամենահարուստն է եղել Հայաստանում հայրականության մեջ, առհասարակ Հախպատի վանք ամենահարուստ վանական համալիրն էր, որ ուներ կալվածքներ ներկայիս Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի, Իրանի, Թուրքիայի, Սիրիայի, Իրաքի, Լիբանանի տարածքներում։ Որևիցե եկեղեցի հայրականության մեջ նման հարստություն եւ ազդեցություն չի ունեցել։ Միջնադարում մենք ունենք 4 վանքեր, առանց որոնց վանատերերի չէր կարող կաթողիկոս ընտրվել։ Այդ 4 վանքերի վանատերերը իրանք ունեին տաբու դնել, քրմարկել դնել ցանկացած եկեղեցական ժողովի որոշումների վրա։ Նրանց դա այդ վանքերն էին՝ Հախպատը, Բջնին, Տաթևը և Արտաս Գավառի վանք, Սուբթադեի վանքը։ Հախպատի վանքի գրապահոցներից հայտնի 7 գրապահոցներից 3-ի տեղն է հայտնի թալանված վիճակում, մնացած 4-ի տեղը հայտնի չի։ Հուսանք մի գեղեցիկ օր կհայտնաբերվեն և դա գիտության մեջ մի հսկայական ձեռքբերում կլինի։ Այստեղ ամենահամեստ հաշվարկներով 100 հազարավոր գրքեր են եղել, հայմատելու համար ասեմ, որ ներկայումս Մատենադարանում 30 հազարից քիչ ավել գրքեր, թղթեր և պատառիկներ կան։ Եվ վերջապես այս կարասների մասին, այս ինչ կարասներ են։ Բազում-բազում մեկնաբանություններ կարող եք լսել այս կարասների վերաբերյալ, որ իբր գրքերը պահել են կարասներում և ցորենով ծածկել, որպեսզի մեր գրքերը թշնամու ձեռքը չընկնեն։ Կարծես թե Լենք Թեմուրին Հայաստան բերել էր ընթերցասիրությունը, կամ թուրքերին, կամ մոնղոլներին, մյուս ոսոխներին։ Կամ լսում ենք կարասներում կաթ են պահել, որպեսզի գրքերի մագաղաթի թղթերը փափուկ մնան։ Դրանք բոլոր հորինվածքներ են։ Իրականությունը շատ դաժան է, իսկ իրականությունը հետևյալն է. 19-րդ դարի վերջում Հախպատի վանատերերից մեկը ոսկի որոնելու տենդով բռնված քանդում էր եկեղեցում շատ կոթողներ և չի գտնում։ Ի վերջո այս գրադարանում պահվող գրքերը տանում է Հախպատի գյուղամիջում մեկ մարդաբոյիպես հասակով, որպես անպետք նոտիկ վառում է, և այստեղ կարասները շարում, որպիսի գյուղացիներից հավաքած 10-րդը հարկերը այստեղ անբարի։ Այս ցավոտ իրողության մասին շատ է գրվել ժամանակի մարմնում, և մանրամասն գրում է նաև Հախպացի, բնիկ Հախպացի Գրիգոր Ավագ քահանա Երզինկյանցը Կայանբերդ կամ Կայենոձոր աշխատության մեջ։ Ահա, նման փառահեղ պատմության, փառահեղ մշակույթի կողքին ցավալիորեն ունենք նաև նման գործիչներ և նման իրողություններ։ Եկեք շարունակենք մեր ճամփորդությունը։ Իսկ հիմա բարձրանում ենք զանգակատան մոտ գտնվող մի տապանաքարի մոտ, որ դարձյալ բազում տարակարությունների տեղի կետվել։ Եկեք տեսնենք ինչ տապանաքարի մասին է խոսքը։ Այստեղ է գտնվում Խոսրովիկի տապանը։ Սրա մասին շատ բան են լսել, շատ են ասում, որ այստեղ թաղված է եկեղեցու կառուցող Խոսրովանուշ թագուհին, Աշոտ III ողորմածի կինը, սակայն դարձյալ իրականության չի համապատասխանում։ Նա նախ դժվար թե Հայոց թագուհուն կոչեին Խոսրովիկ, Խոսրովանուշ թագուհուն, ապա մենք այստեղ տեսնում ենք, որ պատկերված ամենևին ինչի, որովհետև հստակ երևում է դաշույնը, ահա
կողքից դաշույն ունի։ Երկար մազերը դա բավականին հիմ չեն պնդելու, թե այստեղ թաղվածը կին է, որովհետև մանավանդ արծուրիների մոտ երկար մազեր ունենալը դա տոհմային առանձնահատկություն էր։ Իսկ խալաթը նույնպես դա հիմք չէ պնդելու, թե պատկերվածը կինը, որովհետև խալաթ իշխանության նշան է, ավասիկ տեսնում ենք երկու արքաները նույնպես խալաթով են պատկերված։ Եվ Խոսրովանուշ Թաքու գերեզմանը պիտի որոնել Շիրակում, որտեղ թաղված է նրան ուսինը, Աշոտ III ողորմած արքան։ Եվ իրականում ով է սա, ով է այստեղ թաղված։ 2021 թվականին, երբ Սենեքերիմ արծրունին իր թագը հանձնեց Բյուզանդիային և շատ արծրուններ տեղափոխվեցին Սեբաստիա, բյուզանդական կայսության տարածք, ոչ բոլորը ցանկացան ապրել օտար տիրակալության տակ և գաղթեցին Հյուսիս։ Քանի որ արծրունները տոհմային թշնամանք ունեին Անի Բագրատուների դեմ, բնականաբար նրանց մի մասը տեղափոխվեց, հաստատվեց Լորվա թագավորությունում։ Եվ Դավիթ Անհողին արքայից ստանալով Խոժոռնի բերդաքաղաքը հաստատվեցին այնտեղ։ Եվ այդ արծրուններից են սերում Զաքարյանների փառահեղ տոհմը։ Եվ այստեղ ըստ ամենայնին թաղված այնց Խոսրով արծրունին Հայաստան գաղթած Զաքարե արծրունու եղբայրը։ Սա տեսակետ է, որը պնդել կարող ենք, բայց հիմնավորել ոչ թե պատմական փաստով, ցավող անկարող ենք, սակայն տրամաբանական է սա, իսկ Խոսրովանուշ Թաքուհու տեսակետը, կարծում եմ, իսկապես դեղին չէ և անտրամաբանական է։ Հիմա եկեք խոսենք այս բարձրաքանդակի մասին, կտիտորական բարձրաքանդակ։ Սուրբ Նշան եկեղեցու արևելյան պատին տեսնում ենք կտիտորական բարձրաքանդակ, որտեղ պատկերված են Աշոտ III Շահնշայ արքայից արքայի որդիները, ձախ կողմից հայկական թագով Լորվա Կյուրիկյան թագավորության հիմնադիր Գուրգեն Կյուրիկե առաջինն է, որ թագավորել է 962-ից 990 թվականներին, ձախ կողմը արաբական հանդերձանքով ամենայն հայոց արքա Շահնշահ արքայից արքա Սմբատ II տիեզերակալը, որ թագավորել է 977-ից 990 թվականներին, Խոսրովանուշ Թաքուին և կառուցել է Սանայինի և Հաղպատի եկեղեցիները նվիրել է հենց իր այս որդիներին։ Մենք այս նույն բարձրաքանդակը դեռ կտեսնենք Սանահինի վանքում, սակայն ի տարբերություն Հաղպատի այնտեղ Սմբատը նույնպես հայկական հանդերձանքով է, ինչում է գաղտնիքը։ Հայոց շահանշահերը, արքայից արքաները այդ կոչումը ստանում էին արաբական խալիֆայությունից, հետևաբար նրանք արաբական թասակ էին կերում։ Մինչդեռ Սանայինի վանքը, որ կառուցվել է 966 թվականին, Սմբատը դեռևս ամենայն հայոց արքա չէր, նա միայն Անի թագավորն էր, այդ պատճառով Սմբատ II-ը այնտեղ հայկական թագով է։ Եվ նաև այս քանդակը մեզ օգնում է սրբագրել ևս մեկ սխալ, այսպես ասած պատմության մեծ սխալ։ Տեսեք, պատմիչները խոսելով Սանայինի և Հաղպատի վանքի կառուցման մասին նշում են, որ 966 թվականին կառուցվեց Սանահինի վանքը, 10 տարի անց Հաղպատի վանքը, սակայն Հաղպատի վանքը իրականում 976-ին չէր կարող կառուցված լինել, մի պարզ տրամաբանությամբ, որովհետև Սմբատը ամենայն հայոց արքա շահանշահ եղել 977 թվականից, ոչ թե 976, սակայն պատմիչները մեզ չեն խափում, ինչու՞ էստեղ հարցը։ Նոր տարին, հայոց նոր տարին նավասարդը նշվել է օգոստոսի 11-ին, և մեր հաշվարկներով, եթե եկեղեցին օծված լիներ մինչև օգոստոսի 11-ը, դա մեր հաշվարկներով արդեն կլիներ 976 թիվը, բայց քանի որ Սուրբ Նշանը և օծվել է սեպտեմբեր ամսին, հետևաբար արդեն ընկնում է 977 թվականը։ Տեսնում եք, որ պատմիչները իրականում չեն խաբել, մեր հաշվարկներում ենք մենք սխալվում, բայց կրկնում եմ, Սմբատը 970, Հաղպատավանքը, Սուրբ Նշանը 976-ին կառուցված լիներ չէր կարող, որովհետև Սմբատը գահակալել է 977 թվականից։ Ձեր տեսադաշտում Հաղպատի զանգակատունն է, հայկական ճարտարապետության փառահեղ և եզակի կոթողներից։ Տեսնում ենք, որ ինքը արտաքինից ունի խաչաձևություն և խաչաձևությունը ստացել են հայկական խորշերի միջոցով։ Հայկական խորշերը սեսմականում են դարձնում շինությունը, այս դեպքում խորշերը արվել են անկյուններում և երկու խնդիր է լուծել, առաջինը սեսմականում է դարձրել շինություն, երկրորդը խաչաձևություն է հաղորդել։ Զանգակատունը եռահարկ է, և երրորդ հարկում անգամ այնտեղ կան խորշեր, գաղտնի խորշեր այս պատերի մեջ, սնամեջ տարածքներ, որտեղ ժամանակին պահվել են Հաղպատի վանքի գանձերը, սրբազան անոթները, գրքերը։
Եվ Զանգակատունը կառուցվել է 1245 թվականին Զաքարե եւ Իվանե Զաքարյանների քերորդու Հովանես եպիսկոպոսի կողմից։ Նա Դսեղի Մամիկոնյաններից էր եւ Հաղպատի Վանատերն էր եւ Հաղպատում շատ շինություններ ունի կառուցած եւ վերանորոգած։ Զանգակատան դիմացը մենք տեսնում ենք գերեզմաններ, որտեղ թաղված են Հաղպատի համալսարանում ժամանակին դասավանդած մեծանուն հայեր։ Հավատացնում եմ ձեզ, եթե նրանք հայեր չլինեին, նրանց անունը ոսկե տառերով զարդարված կլիներ եվրոպական ցանկացած համալսարանի ճակատ։ Մասնավորապես կուզեի խոսել Հովանես իմաստասերի մասին։ Հովանես իմաստասեր, Հովանես Սարգավակ, փառահեղ մի գործիչ, որը ժամանակին մեծ հեղինակություն էր վայելում ոչ միայն Հայաստանում, այլ նաև Վրաստանում, լինելով նաև Վրաս Դավիթ Շինարար արքայի խոստովանահայրը։ Եվ նա ինագործունեությունը ուղղակիորեն բարերով արտահայտել չի կարելի։ Նա երևի թե Գրիգոր Մագիստրոսից հետո երկրորդ մեծ նշանավոր գործիչն է հայ իրականության մեջ, միջնադարում, որ ծավալել է նման մեծ չափերով գիտակրթական գործունեություն։ Շատ է խոսվում մեծանուն Սայաթնովայի Հաղպատի վանքում գործունեության մասին։ Սայաթնովան իսկապես եղել է Հաղպատի վանքում եւ գործել, բայց ոչ 20 տարի, ինչպես գրված է ցուցանակի վրա։ Ես բախտ եմ ունեցել լավ ուսուցիչներ ունենալ, եւ նրանցից մեկն էր ժամանակին Գիտությունների ազգային ակադեմիայի Կովկասագիտության ինստիտուտի տնօրենը Արույն Մուրադյանը, ով ինձ իսկապես շատ բան է սովորեցրել եւ որին շատ երախտապարտ եմ։ Ես ձեզ կպատմեմ Արույն Մուրադյանի պատմած պատմությունը Սայաթնովայի Հաղպատում գործունեության մասին։ Մի անգամ միասին Հաղպատում ենք եւ տեսնելով ցուցանակը, ուղակի պատմեց այս մասին։ Սայաթնովայի Հաղպատում լինելու մասին լեգենդը շրջանառության մեջ է դրել մեծն Արույն Սևակը։ Արույն Մուրադյանը Արույն Սևակի գիտական ղեկավարն էր, եւ Արույն Սևակը, երբ շրջանառել է այդ գեղեցիկ լեգենդը, Մուրադյան ուղակի հրաժարվել է ստորագրել դրա տակ, ասելով, որ Սևակ, հոնարվում եմ քո հանճարի առաջ, բայց գիտությունը ինձ համար շատ ավելի կարևոր է, կեղծիքի տակ ես չեմ կարող ստորագրել։ Բայց հասկանալով, որ Սևակի նկատմամբ կան որոշակի վերաբերվում բացասական եւ հալածանքներ իշխանությունների կողմից, եւ եթե տապալի Սևակի դիսերտացիան, Սևակը երկրորդ հնարավորություն չի ունենա, Արույն Մուրադյան ուղակի հրաժարվում է լինել Սևակի գիտական ղեկավարը, նշանակում է ուրիշին, ով ստորագրում է այդ ամենի տակ, եւ այսպիսով մեծ Արույն Սևակի շնորհիվ շրջանառության մեջ մտավ, որ Սայաթնովան երկար տարիներ գործել է Հաղպատում, աքսորված էր Թիֆլիսից, գործել է այստեղ։ Իրականում Սայաթնովան եղել է Հաղպատում, բայց միայն մի քանի ամիս, ոչ թե 20 տարի, ինչպես որ դուք կարդում եք այս ցուցանակի վրա։ Իսկ հիմա միասին իջնենք մի հետաքրքիր վայր, ու քանանց տոհմի դամբարան։ Սանք ու քանաց տոհմի դամբարաններն են։ Տեսնում ենք երեք դամբարան, երեքի վրա էլ խաչքար եղել ժամանակին, մեջտեղ խաչքարը չկա։ 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբին, որքան տեղյակ եմ, խաչքարից մեկը տարվել է Ֆրանսիա եւ այնտեղ մնացել է, այնտեղ ցուցադրվում է որպես հայկական խաչքար։ Եվ տեսնում եք, դամբարանները փոքրիկ տիպիկ չեն հայ իրականությանը, մի քիչ ավելի շատ հիշեցնում են վաղ միջնադարյան Սասանյան շրջանին, նմանատիպ դամբարաններ մենք Հայաստանում քիչ ունենք։ Իսկ ովքեր են ու քանանք։ Ուսումնասիրելով Հաղպատի պատմությունը կամ Լոռվա տարածաշրջանի պատմությունը, ու քանանց ազգանունը չէր հանդիպել, միայն 12-րդ դարից հետո հանդիպեց։ Եվ տարօրինակ էր ինձ համար, որտեղից այս տոհմը հայտնվեց Հաղպատում։ Բայց հետո պարզեցի, որ նրանք նույն սևորթիներն են։ Ուքան բառը ասորերեն նշանակում է սև, սևորթիները դարձան ուքամած։ Իսկ ինչու ասորերեն։ Այս հարցի պատասխանն էլ գտա, երբ ուսումնասիրում է Հաղպատի պատմությունը, 11-րդ դարի կեսերին այստեղ հայտնվել է, հաստատվել է ասորիների Հակոբիկյան միաբանության մի քանի հոգևորականներ, հաստատվել են այստեղ եւ գործել են հայ հոգևորականների հետ մեկտեղ։ Գուցե հենց նրանց ազդեցության տակ սևորթիների տոհմը վերանվանվեց ուքանանց տոհմ։ Եվ վստահաբար կարող եք պնդել, որ ուքանանց տոհմը դա նույն սևորթիներն են, որ միջնադարում Տաշրա տերերն են, Ձորագետի տերերն են, եւ հենց իրենց անունով նաեւ տարածաշրջանը ժամանակին կոչվում էր Սևորթյաց Ձոր։ Եկեք հիմա մտնենք Համազասպի գավիթը, վերջին կառույցը այսօրվա ուսումնասիրության։
Սա համազասպի գավիթն է։ Հաղպատի վանական համալիրի վերջին կառույցը, որ կառուցվել է 1164 թվականին համազասպ Մամիկոնյան եպիսկոպոսի կողմից։ Ճիշտ է, վանական համալիրի մաս են կազմում նաև առանձին կառույցներ, որոնք այս պարիսպներից դուրս են. Ջգրաշենի եկեղեցին, Կուսանոց ճանապարհը, Հաղպատի միլը, աղբյուրը միջնադարյան 13-րդ դարի, որ գործում է մինչ օրս։ Սակայն դա արդեն առանձին պատմություն է։ Եվ վերջում, օգտվելով առիթից, շնորհակալություն ենք հայտնում մեր աշխատանքային խմբի անձ, Գուգարաս թեմի առաջնորդանին, որ նպաստեցին և աջակցեցին այս ծրագրի իրականացմանը։ Սա Հաղպատն է, իր փառահեղ անցյալով, իր գեղեցիկ ճարտարապետությամբ, բնության հիասքանչ պատկերներով, և Հայաստանի ամենանկյունը նման գեղեցկություն թաքնված գանձեր ունի։ Եկեք միասին ճանաչենք հայրենիքը, միասին սիրենք, փայփայենք, պաշտպանենք և զարգացնենք, ուժեղացնենք այն։ Դեռ կհանդիպենք։